Գորիսի մամուլի ակումբի նախաձեռնությամբ համանքի ղեկավարի երկու թեկնածուները հանդիպել են քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Աղբահանություն, հանրային տրանսպորտի որակի բարելավում, տուրիզմի զարգացման հեռանկարներ, գետի մաքրում, համանքի առջև ծառացած բազմաթիվ խնդիրների վերաբերյալ հանդիպման մասնակիցների կողմից ներկայացված հարցադրումներին թեկնածուները պատասխանել են իրենց տեսանկյունից, ներկայացնելով նաև նախընտրական ծրագրերի բովանդակությունը։ Հանդիպման մասնակիցներին մտահոգող գործազրկության արտագաղթի ծավալների կրճատման ուղղությամբ թեկնածուները որպես հեռանկարային ուղղություն ընդգծել են տուրիզմի զարգացումը։ Զբոսաշրջության հետ կապված ինստիտուտը պետք է նորաստեղծ բիզնեսի աջակցման լուրջ ներդրումներ անենք, եթե պետք է օգնենք համայնքի բյուջեին ինչ-որ մասով մարդիկ ստեղծել այդ բիզնեսները ստեղծել, որից կունենանք եւ մեծ շարունակություն եւ աշխատատեղերի ստեղծում։ Համուր սարքելով կամ ճոպանուղի սարքելով մենք պետք է ունենանք քիչ առաջ լավացեցիք ունենանք այդ իրականացվածքը, որպեսզի զբոսաշրջուհի գալուց հավես ոգևորության վերագրպանի պարունակություն թողի Գորիսում։ Ոչ թե մենք իրան այս փախցնենք տանենք նմանակ, այն մարդը շատ լավ դրամատրված իր գումարը թողի Գորիսում։ Դրա համար շատ շատ բաներ կանելու, սկսած մաքրությունից, մեր գետի հունի մաքրելուց, շարունակում ասֆալտապատում, տանաչապատում եւ այլն եւ այլն։ Քաղաքապետի թեկնածուները ոչ միայն ներկայացրել են իրենց դիրքորոշումը համայնքային տարբեր խնդիրների վերաբերյալ, նաև բանավիճել են։ Երեք չանցած օրը ձեր ղեկավարը հիմնարկության տրակտորը, ջրուղի տրակտորը, վերևի ցեմենտի կամուրջ կոչող տարածքում, ես էլ նկատում եմ, որ այդ աղբյուրն են գետը։ Մենք խոսում ենք այդ գետի հունը մաքրենք, բայց անմիջապես ձեր ղեկավարած հիմնարկության տրակտորը կածանն էլ փակեցին, այդ ճանապարհն էլ փակեցին, լցան, մի հատ ահավոր վիճակ է ստացվել։ Մեր ձեռնարկությունը փողոցի մաքրելով կամ փողոցում հավաքելով չի զբաղվում։ Գորիսում տարբեր էքսկավատորներ կան, հայտնի չի, դա կփորձենք պարզել, թե ում էքսկավատորն է եղել։ Ամեն դեպս մենք գործը կատարում ենք ընդամենը ջրամատակարման հետ կապված։ Քաղաքապետի թեկնածուներին հանդիպան մասնակիցները նաև սուր հարցադրումներ են ներկայացրել, մասնավորապես ընդգծել են, որ վերջին տարիներին համայնքային նշանակության տարբեր շինություններ են ապօրինաբար օտարվել, ուստի հետաքրքրվել են, թե թեկնածուներն ինչպիսի դիրքորոշում ունեն և ինչ քայլեր են ձեռնարկելու նման օրինակ երևույթները բացառելու նպատակով։ Սպասարկելու այս խմբի շահերը։ Դուք ներկապահին հանդիսանալով ավականու անդամ։ Այդ չարաբաստի գործակը երկուանդամի ասերեքների ավերի երաշտական դպրոցի հետ կապված։ Դուք որպես ավականու անդամ, ինչպիսի նայել ձեր կարծիքը այդ որոշումը կայացնելու։ Կոնկրետ ձեր հայտարարությանը կոնկրետ դեպքերին, ասեմ, որ դրանով ինչքան էլ գիտեմ ձեր հայտարարության համաձայն զբաղվում են իրավապահ մարմինները, ես ինձ իրավունք չին վերապահում իրավապահ մարմինների գործառույթ ինձ վերագրելու, բացառելու եմ ցանկացած օրենքի շրջանցում, օրենքի շրջանցում ինչ-որ բաների տարածքների կամ ինչ-որ օտարում։ Այո, նման հարցերին ես դեմ եմ ձեռնպահ եմ եղել, նման հարցերի շրջանակներում ես ոչ մի անգամ փող չեմ եղել, ես դրա համար եմ առաջադրվել իմ թեկնածություն քաղաքապետի պաշտոնում, որ ձեր նշած բոլոր հարցերի պատասխանները տանք իշահ ժողովրդի, իշահ հանրությանը, այլ ոչ թե որևէ քաղաքական ուժի։ Նախընտրական տրամադրությունների ընտրապայքարի ընթացքի հանրային մասնակցության վերաբերյալ խոսել են նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, հանդես եկել առաջարկություններով։ Ես գտնում եմ, որ ընդհանրապես մի քիչ ի սկզբանե հավասար պայքարը խախտվեց մեր ընտրապայքարում, ասենք տեխնացուներից երկուսը տարբեր պատճառներով, տարբեր ուղղմի ճնշումների տակ իրենց տեխնացությունը հանեցին, որը ցավոք սրտի խաթարեց բնականոն գործընթացը, ընտրական գործընթացի։ Հատկանց պետք է լիարժեք ընտրության հնարավորություն տաս և չսահմանափակես նրա հնարավորությունը։ Իսկ մենք էլ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, և մեզ համար դա շատ կարևոր է։ Քաղաքացիական հասարակության կազմակերպությունների անդամները խոսել են նաև տեղական ինքնակառավարման մարմինների հետ հետագա համագործակցության, ինչպես նաև նախկինում համատեղ աշխատանքի համար խոչընդոտ հանդիսացած երևույթների մասին։ Ուզում ենք աղբահանության կամ ինչ-որ համայնքային մի հետաքրքիր նախաձեռնություն անել, քարոզարշավ է պետք։
մենք քաղաքներին երբեք քաղաքապետարը չի ասել, եկեք քարոզարշավան է, ծառը տնկել, անցավ տարի, ընդհանրեն կամ տարիներ ի վեր ծառը տնկում, հաջորդ տարի դեռ մեկ է ծառը չկա, ով է պահում է ծառերը, ով է տնկում, ով է հետևում, ով է խնամում, այդ ծառը հո տնկելով չի, վերնկարեցին, ցույց տվեցին, ծառը տնկել, ուր է այդ ծառը, հաջորդ տարի անցեց, այդ փոսը դատարկ, այդ ծառը չկա. Հա, այսինքն տենց քարոզարշավ չի առնում, երեխեքին չի դաստիարակում, ասենք այդ ռեսուրսը, այսօր որ քաղաքի քաղաքապետան առաջարկի ինչ-որ բան կազմակերպի հրաժարվի, դες բան չկա։ Շուրջ 2 ժամ ամենատարբեր թեմաների շուրջ բանավիճելուց հետո թեկնածուները միմյանց ձեռք են սեղմել եւ հաջողություն մաղթել։